բարիարավոտ դուք դիտում եք Մուամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Այսօրվանից միջև մայիսի 12-ի ներառյալ ողջ Վրաստանում չի աշխատի քաղաքային տրանսպորտը։ Որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը կորոնավիրուսի տարածումը կանխելու կարգախարգերիչ միջոցառումների շրջանակներում։ Սրա հետ մեկտեղ շարժունակությունը նվազեցնելու համար մայիսի 4-ից 11-ը Վրաստանում հայտարարվել են հանգստյան օրեր։ Սահմանափակումը չի վերաբերում միջքաղաքային տրանսպորտին։ Ողջ Վրաստանում գերեզմանատները մուտք գործելու արգելքը կգործի այսօր ևս։ Սահմանափակումն ուժի մեջ է մտել մայիսի 2-ից։ Որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը կորոնավիրուսի տարածումը կանխելու կանխարգելիչ միջոցառումների շրջանակներում։ Սահմանափակումը չի վերաբերում միայն հուղարկավորության գործընթացին, ինչպես հայտարարել են ներքին գործերի նախարարությունից, իրենց ստորաբաժանումները ինտենսիվորեն վերահսկում են Վրաստանի ողջ տարածքի դեպի գերեզմանատներ մուտքի ճանապարհները և սահմանված կանոնակարգերի իրականացումը։ Սրա հետ մեկտեղ ներքին գործերի նախարարության փոխանցումը գերեզմանոցներ մուտ գործելու արգելքը խախտող անձը կտուգանվի 2000 լարիով։ Վրաստանում նախորդ օրվա ընթացքում կատարված 7486 թեստավորման արդյունքում մարզանագրվել է կորոնավիրուսի 509 նոր դեպք։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում ապակինվել է 1200 մարդ, իսկ մահացել 12-ը։ Վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 6.81%, վերջին 14 օրվանը 5, իսկ վերջին 7 օրվանը 5.6%։ Իսկ Հայաստանում 3 կատարվել է 2585 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 45 նոր դեպք, ապակինվել 717-ը և մահացել 10 վարակագիր։ Իսկ աշխարհում անցած օրվա ընթացքում հաստատվել է կորոնավիրուսի ավելի քան 808,000 նոր դեպք, այս մասին հաղորդում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ ՄԱԿ-ի տվյալներով վերջին 1 օրվա ընթացքում կորոնավիրուսային հիվանդությունից մահացել է 12,870 մարդ։ Համաշխարհային համավարակի մեկնարկից ի վեր COVID-19 դեպքերի թիվը գերազանցել է 153,504,000-ը, իսկ մահացել ավելի քան 3,216,000 մարդ։ Անցած օրվա ընթացքում առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հաղորդված նոր դեպքերի կեսից ավելին ստացվել են հարավարևելյան Ասիայից, որում մականեր արել են նաև Հնդկաստանի տվյալները։ Երկրորդ տեղում Հյուսիսային և Հարավային Ամերիկան է, իսկ երրորդ տեղում Եվրոպական տարածաշրջանը։ Եվ այս թողարկման վերջում Վրաստանի և Ամերիկայի սահմանադրություններն ապահովում են մամուլի ազատությունը առանց վախենալու գրաքննությունից, հայտարարել է Վրաստանում ԱՄՆ դեսպան Քելի Դեգնանը։ Ամերիկացի դիվանագետը տեսանյութով անդրադարձել է մամուլի ազատության համաշխարհային օրվան։ Ամերիկային և Վրաստանին միավորում են բազում ընդհանուր արժեքներ, և ոչ մեկն ավելի կարևոր չէ, քան անկախության և ազատության սերը։ Մամուլի ազատության համաշխարհային օրը մտաբերում է մամուլում աշխատող կանանց ու տղամարդկանց, ովքեր իրենց կյանքի գնով քրտաջան աշխատում են հասարակությանը տեղեկատվություն տրամադրելու և ինստիտուտներին ու ղեկավարներին պատասխանատվության ենթարկելու համար։ Վրացական և ամերիկյան սահմանադրություններն ապահովում են մամուլի ազատությունը առանց վախենալու գրաքննությունից։ Ազատ մամուլը ժողովրդավարության հիմնակարն է։ Այդ իսկ պատճառով կարևոր է անել հնարավորը լրագրողներին պաշտպանող հասարակությունը պահպանելու համար, որպեսզի նրանք կարողանան շարունակել իրենց աշխատանքն անվտանգ։ Ուստի այսօր մամուլի ազատության համաշխարհային օրը եկեք հարգանքի տուրք մատուցենք լրատվամիջոցներին մեր ազատությունը պաշտպանելու իրենց ջանքերի համար, հայտարարել է Քելի Դեգնանը։ Այժմ լուրերը այսքան էին, կհանդիպենք ժամը 15:00-ին։ Մինչ դեռ հանդիպում։